Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը երեկ այցելել է վերջերս շահագործման հանձնված մարտական հերթապահություն իրականացնող գումարտակներից մեկի մշտական տեղակայման վայր։ Նախարարությունը հրապարակել է նաև շինության լուսանկարները։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը մոդուլային զորանոցների կառուցումը մեծ բարեփոխում է համարում, ընդգծելով. «Մեջբերում եմ. Պաշտպանական ոլորտում մեծ բարեփոխումները իրականություն են դառնում նոր որակ հաղորդելով մեր զինված ուժերին»։ Խորհրդարանական պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանն ընդգծում է. «Ռազմական ենթակառուցվածքների կառուցումը բարեփոխում չէ, այլ զինված ուժերում շարունակական գործընթացի մաս»։ Շենք շինությունների կառուցումը բարեփոխում անվանելը, կարծում եմ, այստեղ մեծ ճոխություն կարող է դիտվել։ Նախարարության հրապարակումը որոշ օգտատերերի մոտ քննադատության ալիք է բարձրացրել։ Շատերը մատնանշում են ներքին հարդարումը, որը դատելով լուսանկարներից արված է փայտանյութից։ Պաշտպանական գերատեսչությունից վստահեցնում են, որ շենք շինությունների ներքին հարդարումն իրականացված է հակահրդեհային, հրակայուն և հականեխիչ նյութերով մշակված փայտատաշեղային սալերով։ Շենք շինություններն ապահովված են հրդեհ ազդարարող ինքնաշխատ կենտրոնական համակարգով, հակահրդեհային ջրամատակարարմամբ, հրշեջ ծորակներով, առկա են հրշեջ հիդրանտներ, տարածքը կահավորված է հակահրդեհային գույքով։ Ազատի ողբերգությունից հետո, երբ տարածվեցին զինվորական այրված կացարանի լուսանկարները, պարզվեց, որ զինվորների համար նվազագույն պայմաններ ապահովված չեն եղել։ Հանրության շրջանում սկսեց քննարկվել այն հարցը, թե ինչու էին զինծառայողները տեղակայված նման վատ պայմաններով կացարանում։ Նախարարությունը նախ հայտնեց, որ զինվորներն այդ կացարանում տեղակայվել էին ժամանակավոր, մինչև մշտական տեղակայման վայրի կառուցման ավարտը։ 15 զինվորի կյանք խլած ողբերգությունից հետո միայն պաշտպանական գերատեսչությունը հայտնեց, որ մոդուլային զորամասեր է պատվիրել։ Խորհրդարանական պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանի կարծիքով, այս կացարանները որպես հիմնական լուծում չեն կարող ծառայել։ Սա ավելի շատ դիտարկում են որպես ժամանակավոր կացարաններ, որովհետև այն հիմնական չի կարող դիտարկվել առաջին հերթին անվտանգության տեսանկյունից ելնելով, հատկապես ես, որ մի քանի ուղություններով եղել եմ և մոտավորապես գիտեմ, թե ինչ խորության վրա է սրանց տեղակայումը լինում և ինչպիսի խնդիրներ կարող է առաջացնել։ Չեմ ուզում բաց տեքստով խոսեմ այն բոլոր խնդիրների մասին, որ առկա է և որը գրավոր ձևով եմ ներկայացրել պաշտպանության նախարարությանը, համենայն դեպս սա ներկայացնել որպես բացառիկ ռեֆորմ կամ ցույց տալ բացառիկ որպես արդյունավետություն, ապա մեղմ ասած շատ զարմանալի է, և եթե կառավարությունը սա է համարում զինված ուժերում իր բարեփոխումների արդյունքը, ապա ասեմ, որ սա ըստ էության ցույց է տալիս, որ պարզապես բարեփոխում ասվածը գոյություն չունի։ Իշխանական պատգամավոր Գագիկ Մելքոնյանը համամիտ չէ դիտարկման հետ, թե միայն ազատի զինվորական կացարանի հրդեհից հետո մոդուլային զորանոցների կառուցման թեման դարձավ վարդիական։ Մոդուլային զորամասերը շուտվանից կան ու կառուցվել են շատ շուտվանից, հիմի շարունակում են, որտեղ որ չկա, այնտեղ պետք է կառուցվի մոդուլային զորամասեր։ Նոր չեն սկսել, արդեն ավարտում են։ Երբ որ բանակը ստեղծվեց։ Օրվա ավարտին նախարարությունը տեսանյութ հրապարակեց մեկ այլ գումարտակի նորակառույց մշտական տեղակայման վայրից։ Նախարար Սուրեն Պապիկյանը շրջել ու ծանոթացել է նոր շահագործման հանձնված զորանոցի պայմաններին։